Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Աթանասյան, եթե համփոփենք, փաստացի այս պահին չկա գործով դուժող, չկա կոնկրետ պահանջ, բայց դատական նիստը շարունակվում է, ինչ ունենք այս պահի դրությամբ։ Գործով դե յուրը ունենք երկու դուժող, մեկը գոյություն չունի եւ չի կարող լինել դուժող, խոսել ենք դրա մասին, դա լուծարված իրավաբանական անձը, մյուս դուժողը բացարձակ անտարբեր է պրոցեսի նկատմամբ եւ փաստացի հրաժարվել է մասնակցելու նիստերից։ Այսինքն կարելի ասել, հա, որ փաստացի չունենք դուժող, հայց դուժողները երկրին մեկը չէր կարող ներկայացնել, մյուսը չի ներկայացրել, բայց ի սկզբանե դատախազությունն է ներկայացրել հայց։ Դեռ այդ հարցը չի քննարկվել, միքային պատասխանով կճանաչվեն անձինք թե ոչ, բայց ճիշտ ասած ես ոչ մի ակնկալիք չունեմ իրավաբանական այս դատարանից, այս շենքից։ Տեսնենք ինչպես կզարգանան իրադարձությունները։ Պարոն Աթանասյան, արդարադատության համակարգում զիջումների հետ նահանջի մասին տարբեր ցուցանիշներով միջազգային տարբեր սանդղակներ են վկայում, սա ինչի մասին է խոսում, նաև եթե համատելու լինենք նախկին և ներկա իշխանությունների պարագայում, ինչ տարբերություններ կընդգծեք։ Շատ մեծ էր հարցը, նախկին իշխանությունների դատական համակարգը եւ հիմա եւ այս կոնկրետ այս process-ները, որոնք արձանագրում են արդարադատության համակարգում, նահանջ Freedom House, Human Rights, տարբեր կազմակերպություններ։ Տեսեք, մի քիչ ավելի խորը պատասխանեմ, ինչ որ այդ թվերը եւ մնացած այդքան էական չեն։ Մոնտեսկյուի տեսությունը իշխանությունների բաժանման դատական գործադիր եւ օրենսդիր ինքնին խոսելի տեղեր ունի, իսկ մեր նման թերզարգացած խանական հասարակության համար դա ընդհանրապես նեոկոլոնիալիզմի տեսակ է, որ մեզ իշխեն։ Հայաստանում չի կարող գոյություն ունենալ անկախ դատական իշխանություն որևէ դեպքում, որևէ իշխանավորի պայմաններում։ Նորմալ մի քիչ իշխանության դեպքում կարող են ինքնուրույն դատավորներ, որոնք չունեն դատախազության կցոր։ Հիմա այս իշխանությունը ամբողջությամբ դարձրել է ինչ-որ ցած մի անիմաստ երևույթ դատական իշխանությանը, մենք դրա պատողներն ենք խաղում։ Սա է, նախորդ իշխանությունը շատ ավելի հարգալից էր վերաբերվում, բայց նորից ասեմ, արդար անկախ դատական համակարգ Հայաստանում գոյություն չի կարող։ Կալանքի թվի աճի հետ կապված ինչ դիտարկում։ Մի օր կաճի, մի օր կպակասի, ես դա չի գլոբալ խնդիրը, հասկանում եք։ Մենք մի բան պետք է հասկանանք, որ 21 թվականի խայտառակ ընտրություններից հետո, երբ մեր ազգի մեծամասնությունը քվեն տվեց դավաճանին, այսինքն ազգը ինքն իրեն դավաճանեց, այդ դատավորները քարիչ չէին, որ դիմանային եւ չնահանջեին։ Իհարկե պետք է նահանջեն, իհարկե են կյանքավորում, ունեն ընտանեկան խնդիր եւ մնացած սովորական մարդկային խնդիրներ։ Այսինքն մենք ինչ ենք պահանջում, որ ոչ մեկ ոչի բան չանի, որը զանգված Facebook-ում մի բան գրի ու ճակատամարտի գնան դատավորները, զրկվեն ամեն ինչից, գործից, դա էլ արդար պահանջ չէ ես նկատմամբ։ Հետևաբար մեղավորը Հայոց ազգն է, եւ ոչ դատավորը, ոչ էլ անգամ Նիկոլը։